Լինելով ազգային ժողովի պատգամավոր, պարոն Թորոսյանը այսպես ակտիվ լուսաբանում է իրականացնում, թե 21 թվականին ինչպիսի լայնածավալ կապիտալ շինարարություններ են իրականացվում, և պետք է նշեմ, որ այս տարի արդեն իսկ 6 բժշկական կենտրոններ ակտիվ շինարարության փուլի մեջ են գտնվում, և այս աշխատանքները առողջապահության նախարարության կողմից շարունակական են լինելու։ Պիտի նշեմ, որ հաջորդ տարի մենք նաև ընդգրկելու ենք շատ այսպիսի կարևոր նկատառում պոլիկլինիկական, ուրեմն մեր կառույցների շենքային պայմանները լավացնելու, և գուցե ճիշտ եք նկատում, ģեր զբաղված լինելով COVID-ի դեմ պայքարով և պատվաստումների գործընթացը խթանելով, պարոն Թորոսյանը լրացնում է լուսաբանման այդ հատվածը։ Yes. Եկեք փորձենք, հարցրեք իրեն։ Դուք ինձ միշտ այդ հարցը ուղում եք, և ես ինչպես նշեցի, այո, իմ բարձր գնահատանքը նրա նկատմամբ շարունակական է, և խնդրեմ իրեն էլ կարող հարցնել։ Այ, ինչ ասեմ, զբաղված է երևի։ Դե ինչ պատասխանեմ, նման, չգիտեմ, օդից վերցրած ինչ-որ լուրերը մշտապես պտտվում են բոլոր նախարարների հետ կապված, և որևէ ուրեմն մտադրություն թողելու իմ պաշտոնը չունեմ, շարունակելու եմ պաշտոնավարել այնքան ժամանակ, մինչև որ ինձ կվստահվի այս պաշտոնը, քանի որ կարծում եմ այս պահին առողջապահության նախարարությունը և բոլոր բժշկական կենտրոնները կատարում են ահռելի աշխատանք։ 3 մենք հյուրեր ունեինք Ֆրանսիայից, բժիշկների խումբ, ովքեր այցելել են մեր մի շարք ուրեմն COVID կենտրոններ, և պիտի նշեմ, որ հիացած են, թե ինչ կազմակերպված, ինչպիսի բարձր մարսնագիտական կարողություններով, ունակություններով ու գիտելիքներով են օժտված մեր բժիշկները, և թե ինչ հերոսական աշխատանք են իրականացնում այսօր այս լարված համաճարակային իրավիճակում ապահովելու մեր քաղաքացիների բժշկական օգնությունը։ Ամեն անգամ պիտի առիթը օգտագործեմ, շնորհակալություն հայտնեմ մեր բուժաշխատողներին բոլոր օղակներում, սկսած առաջնային օղակից մինչև հիվանդանոցներ, և նաև բոլոր կազմակերպիչներին, որոնք որ հնարավոր են դարձնում այս գերմարտկային իսկապես աշխատանքը իրականացնելու համար։ Խնդրեմ։ Գիտեք, նշեմ, որ այդ բժիշկները շատ չեն, ուղղակի այն փոքրաթիվ բժիշկները, որոնք որ հակապատվաստումային քարոզ են տանում, շատ ակտիվ են,
նրանք օր ու գիշեր զբաղված են այս վնասարարությամբ։ Ասեմ, որ մոնիտորինգ իհարկե իրականացնում ենք եւ հնարավորինս այսպես փորձում ենք այն բժշկական կենտրոնների առաջնային օղակի հետ աշխատանք տանել եւ հասկանալ, որ արդյոք բժիշկը իրավունք ունի զբաղեցնելու մի պաշտոն, որին դրիվ հակառակ ուրեմն ուղղությամբ է իր հանրային խոսքը կառուցում։ Մեր կարծիքով շատ կարևոր ինստիտուտը, բժիշկների լիցենզավորման ինստիտուտը, որը պետք է լիներ այն գործիքը, որ բժիշկը չի կարող ուրեմն հակագիտական, հակապատվաստումային նման վարվելակերպ եւ գործողություններ իրականացնել, եւ բժիշկների լիցենզավորման ինստիտուտի հետ կապված մենք այսպես լուրջ պլաներ ունենք, դա ընդգրկված է նաեւ կառավարության ծրագրի մեջ, պատրաստում ենք առաջիկայում լայնածավալ քննարկումներ, նախապատրաստական աշխատանքներ տանել եւ այո, հետագայում երբ որ ունենանք այդ ինստիտուտը, չի կարող բժիշկը շարունակել լիցենզիան իր պահպանել, եթե նման գործնեությամբ է զբաղվում։ Ես Ես ասեմ, որ կոնկրետ բժշկական որոշակի կենտրոններ հենվելով իրենց շրջանակներում գործող էթիկայի հանձնաժողովներով կամ խորհուրդների այսպես դիտարկումներով նաև որոշ բժիշկների աշխատանքից ազատել են նման այսպես վարքագից դրսևորելու համար, եւ շարունակելով ձեր հարցը պատասխանեմ, հարցի առաջին հատվածը, տեսեք, երևի նկատել եք, որ մենք մեր օրական ցուցանիշների ֆորմատը մի փոքր փոխել ենք եւ հիմա էլ աշխատանք ենք տանում, որպեսզի դուք ունենաք հստակ օրական, շաբաթական եւ ամսական վիճակագրական տվյալներ, եւ դա կլինի պարբերական, ոչ թե այսպես հնդացը ստրվող տեղեկատվություն, եւ առաջիկայում կունենաք ամբողջական պատկերը, թե պատվաստվածների շրջանում, սերատարիքային կազմը, թե որ մարզերն են ավելի ակտիվ պատվաստումներ իրականացնում, եւ կունենաք նաեւ հիվանդացության առումով բոլոր այդ ստատիստիկ տվյալները։ Պիտի ասեմ, որ ցավոք սրտի, թե հիվանդացության, թե մահացության առումով մենք որոշակի միջին տարիքի նվազում ունենք։ Սա ես երբ որ դելտա շտամը դեռ նոր շրջանառվում էր եւ հետո էլ երբ որ Հայաստանն էր թափանցեց, մենք սա պարբերաբար բարձրաձայնվել է, որ այս շտամը շատ ավելի ագրեսիվ վարքագիծ ունի, թե երիտասարդացման, թե ուրեմն հիվանդացության ծանրացման առումով մենք նկատում ենք այդ տարբերությունը։ ռեստորաններում, թատրոններում հնարավոր է մուտքը միայն պահպաստվել երկու, եւ շտապօգության բարոկների աշխատավարձի վերաբերյալ։ Սկսեմ վերջից, տեսեք, ես պիտի խնդրեմ, որ տեղակատվությունը այսպես ճիշտ ներկայացվի, մի քանի բարոկների կողմից է բողոք վարձացվել։ Պիտի նշեմ, որ շտապօգնության ծառայությունը մեր քաղաքապետանի գործընկերների հետ ակտիվ նրանց կողմից հսկողության շրջանակներում անխափան գործում է եւ շարունակելու է այսպես գործել։ Մենք համակ ուշադրությամբ իհարկե լսում ենք մեր աշխատակիցների, բուժաշխատողների բոլոր բարձրացած խնդիրները եւ քննարկումների արդյունքում պիտի հասկանանք, թե ինչ լուծումներ պիտի գտնենք որոշակի առումով, թե նրանց ծանրաբեռնվածությունը թեթևացնելու եւ թե վերանայելու նաեւ աշխատավարձային ֆոնդը։ Դա կառավարության նաեւ ծրագրում է ուրեմն տեղ գտել շարունակական առումով բուժաշխատողների աշխատավարձերի վերանայման հարցը, բայց պիտի հասկանանք, որ դա այս տարվա բյուջետային միջոցների շրջանակներում մենք պիտի կարողանանք անել։ Հնարավոր սահմանափակումների մասով ասեմ, որ մեր կողմից արդեն իսկ նախագիծը հրամանի փոփոխության շրջանառվելու է այսօր։ Մենք առաջարկելու ենք, որ դեկտեմբերի 1-ից ուրեմն աշխատատեղերում ներկայացվող ՊՇՌ բացասական թեստերի պատասխանի համար 14-օրյա ժամկետը փոփոխվի 7-օրյայի։ Ձեր կողմից բարձրացված առաջարկները եւս ներառված են, դրանք կքննարկվեն եւ միջգերատեսչական հանձնաժողովի կողմից արդեն վերջնական հավանություն տալու։ Այո, հնարավոր է։ պատասխանը ստանալ, թե պատրաստ է կառավարությունը ձեռք բերել այդ բան։
իհարկե մենք բանակցություններ տանում ենք մեր գործընկերների հետ եւ այդ ավարտական փուլերը անցնելուց հետո մենք միանշանակ պիտի քննարկենք նաեւ գնման հնարավորությունը։ Շնորհակալություն։